45000-ի մեջ տեղավորում եմ։ Մեկ ամսվա սնունդ, դեղորայք, այնինչ անհրաժեշտ է թոշակառուին գոյատևելու համար։ 45000 դրամի մեջ պարոն Իգնատոսը դեռ տեղավորվում է, բայց նկատել է, ապրանքների գներն աճում են ոչ թե օրեցօր, այլ ժամ առ ժամ։ Իմ առանձը պետք լինի 100 դրամանոց, 150, որ ես կարողանամ տեղավորվում, այդքան բան։ Շատ քիչ է։ Գնաճի դեմ պայքարի տարբերակներ են գտնում քաղաքացիները, որոշ մթերքներից հրաժարվել են, որոշներն էլ ավելի քիչ են գնում, հակառակ դեպքում թոշակն ու աշխատավարձը չեն բավականացնի։ Սա էլ թանկա, բանջարեղենից բռնած, մյուս մթերքներից, մյուս այդ հագուստեղենից, սա էլ թանկա, նորմալ դիկա։ Ձե թվաղուց է թանկացել, կարա քվաղուց է թանկացել, ամեն ինչն է թանկացել, հացը թանկացել է։ Աշնանը միրգը սենց կին կլինի, ձեթը, միսը, յուղը, այդպես թանկացել է հացը։ Սննդամթերքը բանջարեղենից մինչև բուսայուղ, շաքարավազ ու ձու նախորդ տարվա համեմատ թանկացել է 15.4%-ով։ Վիճակագրական կոմիտեի տվյալներն են։ Տնտեսագետի խոսքով գործ ունենք աննախադեպ բարձր գնաճի հետ։ Սա իհարկե նշանակում է, որ նախ եւ առաջ տուժում են, կորցնում են սոցիալապես, այսպես համատաբար ավելի անապահով տարերը։ Գնաճի առաջնային պատճառը միջազգային շուկաներում տեղի ունեցող փոփոխություններն են, ասում է մասնագետը։ Դրանց գումարվում են պատերազմը, համավարակի հետևանքները և պետության կատարած սոցիալական մեծ ծախսերը։ Մեր պրոբլեմների թիվ մեկ պատճառը նաև այս ոլորտում տնտեսական աճի, տնտեսական ոչ բավարար զարգացման տեսակներն են։ Ամեն դեպքում առաջնահերթությունը պետք է դրվի այս ուղղությամբ։ Թանկացումներին զուգահեռ խորանում է աղքատությունը, ամեն օր ավելի շատ մարդիկ են դառնում չքավոր։ Այստեղ պետք է նպատակային հասցեագրված սոցիալական ուժանդակության ծրագրեր մշակվեն և իրականացվեն։ Նկատելի է հատկապես բանջարեղենի գնաճը։ Կառավարության վերջին նիստից հետո էկոնոմիկայի նախարարը հպարտացել էր, այս տարի ռեկորդային քանակով կարտոֆիլ է արտահանվել քաղաքացիների համար, պակաս ռեկորդային չէ կարտոֆիլի գինը ներքին շուկայում։ Միջին չափսերը բանա, ազիս, 200 ա, մեկի չէ լավ, խոշորը 3 ա, էդ էլ 250 ա, որովհետև սա գնացել են Հայաստանից դուրս են, մշակում են, օգուտ չեն ստանում, չեն մշակում։ Դիտարկմանը, թե ինչպես է հնարավոր ներքին շուկայում կարտոֆիլի ցածր գին ապահովել, չզրկելով ֆերմերներին թանկ արտահանելու հնարավորությունից, Քերոբյանն արձագանքել էր, բանակցում են գործընկերների հետ։ Հիմա բանակցում ենք թե ռուս գործընկերների, թե ուկրաինացի գործընկերների հետ, որպեսզի ֆյուչերսային պայմանագրերով ամրագրենք մեր հաջորդ ամբողջ տարվա բերքի գինը։ Բաց տնտեսություն ենք, որը հնարավորություն է տալիս օգտվել դրսի հնարավորություններից, բայց նաև բան, դրսի ռիսկերը մենք պետք է կրենք, եթե գները բարձանում են, այո, Հայաստանում եւս պետք է բարձանան։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով մեր երկրում ընդհանուր 8.9% գնաճի արձանագրվել վերջին ամիսներին։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։